Յուղի եւ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի Ստեփանակերտի պահեստում ընդունում են աշնանացան ծորենի եւ տրետիկալիի սերմացուն։ Սերմերի ձեռբերման նոր կարգի համաձայն վճարումները կատարել են հողօգտագործողները։ Գյուղատնտեսության նախարարությունում ստացել են 217 հայտ։ Քանի որ վճարվել է ընդամենը 192 հողօգտագործողի կողմից, այդ սերմացունները կներկրվեն այն հողօգտագործողների համար, որոնք կատարել են վճարումները, որոնց ընդհանուր քանակը կազմում է 552 տոննա։ Պահանջված 552 տոննա սերմացույից առայժմ ներկրվել է 231 տոննա։ Սերտիֆիկացված սերմացույի 1 կիլոգրամի հաշվով կառավարությունը սուբսիդավորում է արժեքի 70 դրամը։ Հաշվի առնելով, որ կարքնոր է, տեղափոխումը կազմակերպել է Գյուղի և Գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը։ Հիմնադրամը տեղափոխման ծախսը սկզբնական ժամանակ իր վրա է վերցնում, այնուհետև փոխադարձ հաշվարկ կատարելու դեպքում, 70 դրամը վերադարձնելու դեպքում կկատարվի փոխադարձ հաշվարկ եւ տարբերությունը կվճարվի հողօգտագործողին։ Հրանտ Սաֆարյանի խոսքով հիմնականում էլիտար սերմացու են ներկրել։ Սերմի պակասը պայմանավորված է այս տարվա հացահատիկի բերքատվության ցածր ցուցանիշով։ Վստահ եմ, խթան կհանդիսանա հետագա բարձր բերքատվության, ինչպես նաեւ որակյալ սերմի արտադրության համար, որն էլ հաջորդ տարի մեր սերմարտադրողները արդեն կարող են սերմատակարել մնացած հողօգտագործողներին։ Աշնանացան ծորենի և տրետիկալիի սերմերը հայտատունները կարող են ստանալ Գյուղի և Գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի Ստեփանակերտի պահեստից։ Օրեր հետո նաև գարու սերմացուն կլինի այստեղ։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օր։